Բարև ձեզ, սիրելի 7-րդ դասարանցիներ։ Ես Թիվ 118-ակ դպրոցի քիմիա ուսուցչուհին եմ։ Եվ այսօր պետք է դասավանդեմ։ Ձեզ ձեզ այդ միասին ուսումնասիրենք քիմիական կապը։ Դասը։ Եվ հերահար այս դասընթացի միջոցով գաղափար կազմենք մի շատ հետաքրքիր կապերի տեսակներից մեկին, որը կոչվում է քիմիական կապ։ Որն է քոշում քիմիական կապ։ Մենք գիտենք, որ դեռևս հուն հնաստանում երկեր մոլորակը ընդհանրապես դիտարկվում էր որպես մատերիական աշխար, մատերիական համակարգ, եւ ըստ Դեմոկրիտոսի, Նյութերի ամենավերջին սահմանը համարվում էր մոլեկուլը։ Իսկ մոլեկուլը կազմված էր ատոմներից որը քիմիապես անբաժանելի մասնիկ է, սակայն ֆիզիկոսները մեզ ապացուցեցին, որ դա այնքան էլ ճիշտ չէ։ Ատոմը ֆիզիկապես քիմիապես անբաժանելի է, սակայն ֆիզիկապես նա բաժանելի է եւ կազմված է պրոտոններից, նեյտրոններից եւ էլեկտրոններից։ Մոլեկուլը նյութի փոքրագույն մասնիկն է, որը արտահայտում է տվյալ նյութի հիմնական քիմիական հատկությունները։ Սակայն մատերիական աշխա, աշխարը ինչպես է կառուցված այդ մոլեկուլներից, ահա մենք այսօր ձեզ այդ մասին դիտարկում կկատարենք, փորձենք խորանալ, ուսումնասիրել եւ կապերի մեր իմացած կյանքում եւ ամենուր հասկացված կապերի շարքին դասենք այն նոր հետաքրքիր քիմիական կապ, որը առաջանում է ատոմների միջև։ Ենթադրենք մենք ունենք A եւ B ատոմներ։ Դավել դպքում իմանալով որ A եւ B ատոմները իրենցից ներկայացնում են համակարգեր, որոնց կենտրոնում կանգնած է միջուկը եւ նրա շուրջը պատտվում են տարբեր էներգետիկ մակարդակներով էլեկտրոններ, ենթադրենք մենք ունենք նատրիում եւ ունենք քլոր։ Ատոմիկ կառուցվածքից ելնելով մենք հասկանում ենք, որ Երկու քիմիական տարի ատոմներ, ունենալով որոշակի հատկություններ, իսկ որը բխում է նրա ատոմի կառուցվածքից, կարող են միմյանց հետ կապ հաստատել։ Այդ կապի առաջացման հիմքում ընկած են հետևյալ փոխազդեցությունները։ Առաջին ատոմի միջուկը, որը դրական է լիցքավորված, ձգում է երկրորդ ատոմի եւ նաեւ իր ատոմի էլեկտրոններին, որոնք կանգնած են տարբեր էներգետիկ մակարդակներով այդ միջուկի շուրջը։ Երկրորդ ատոմի միջուկը ձգվում է իր էլեկտրոններին եւ հակառակորդ ատոմի էլեկտրոններին։ Առաջին ատոմի միջուկը վանում է երկրորդ ատոմի միջուկին։ Առաջին ատոմի էլեկտրոնները վանում են երկրորդ ատոմի էլեկտրոններին։ Սակայն փոխադարձ այդ ձգողական վանողական ուժերի ընդհանուր միասնության մեջ առաջանում է մի կայուն համակարգ, որը կոչվում է մոլեկուլ։ Ինչ է քիմիական կապը։ Քիմիական կապը դա փոխազդեցություն է ատոմների միջև, որոնք առաջացնում են կայուն համակարգ՝ մոլեկուլ։ Այսօր եկեք ուսումնասիրենք այդ կապերից մեխանիզմը։ Սիրելի աշակերտներ։ Գիտության մեջ քիմիական կապի տեսության պատմությունը ուսումնասիրելու արժունքն པարզ արצב, որ շատ գիտականներ Կապի հիմքում տեսնում էին իոնների առաջացում, լիցքավորված մասնիկների փոխազդեցություն։ Նրանցից մի քանիսն էլ կապի հիմքում տեսնում էին ընդհանուր էլեկտրոնային զույգերի օկնությամբ ատոմների հանրագումարի առաջացում, միավորում ընդհանուր էլեկտրոնային ամպերի առաջացում։ Առաջին հերթին եկեք ուսումնասիրենք, ի՞նչ է իոնային կապը։ Շիրելի աշակերտներ, Իոնալիզկավորված մասնիկ է, որը գոյանում է այն դեպքում, երբ ատոմը կորցնում է էլեկտրոններ կամ միացնում է էլեկտրոններ։ Ատոմիկ առցվածքի տեսական գիտերիկների հիմնավորումից մենք գիտենք, որ մետաղները ավելի շատ հակված են իրենց արտաքին էներգետիկ մակարդակի էլեկտրոնները տալու այն ատոմներին, որոնք դրակարիք ունեն։ Ավելի քիչ թվով էլեկտրոններ են առկա մետաղի արտաքին էներգետիկ մակարդակներում։ Իսկ ոչ մետաղների մոտ ճիշտ հակառակ։ Նրանց վերջին էներգետիկ մակարդակները ավելի հագեցած են էլեկտրոններով եւ քիչ էլեկտրոնի փակում հագեցած ությակ առաջացնելու, օկտետ ստեղծելու եւ մոտակա իներտ գազի կառուցվածքին նմանվելու համար։ Ատոմի կառուցվածքի ուսումնասիրությունից Որո՞նք արկա է 11 պրոտոններ։ 11 պրոտոնների շուրջը պատտվում են էլեկտրոններ 3 էներգետիկ մակարդակներով եւ 2 8 մեկ էներգետիկ մակարդակներով ես ներկայացրին նրա ատոմիկ կառուցվածքը։ Իսկ ինչպիսին է քլորի ատոմը։ 17 պրոտոն արկա է միջուկում, իսկ 17 էլեկտրոններ պատտվում են նրա շուրջը։ Քիմիական ռեակցիայի ժամանակ, երբ նատրիումը փոխազդում է քլորի հետ, Ինչու է կտեղի ունենում այս երկու ատոմների միջև։ Նատրիումը իր վերջին էներգետիկ մակարդակի էլեկտրոնը տալիս է քլորին։ Նա ձեռք է বেরում, հագեցած։ էներգետիկ մակարդակներ 2 8 կառուցվածքով, 11 պրոտոնով, ինչպես տեսնում ենք այս կառուցվածքում, գերակշռում են պրոտոնները մեկով։ Իսկ քլորի ատոմը վերեացում քլոր մինուսի իոնի 17 պրոտոնով և 18 էլեկտրոնով։ Քանի որ մենք տեսնում ենք, որ քլորի մոտ արկա է 1 էլեկտրոնի ավելցուկ, կարելի ասել, որ քլորի ատոմը վերածվեց բացասական 1 էլեկտրոն ունեցող, ավելցուկ էլեկտրոն ունեցող իոնի։ Դրանքան եւ բացասական լիցքավորված այս իոնները ձգվում են իրար էլեկտროსտատիկ ձգողության ուժով, եւ ահա նրա արդյունքում գոյանում է քիմիական ไอส կապով, իոնական կապով առաջացած նատրիումի քլորիդի մոլեկուլը պայմանական է ասված նատրիումի քլորիդի մոլեկուլ։ Իրականում իոնական կապով միացությունները մոլեկուլ իսկապես չունեն։ Ուղղակի մենք այդպես վերագրում ենք նրան հաշվարկներ կատարելու, տեսակետներ ներկայացնելու եւ այլն։ Նատրիումի քլորիդի այս մոլեկուլը, ինչպես դուք տեսնում եք, առաջացած մետաղի եւ ոչ մետաղի դրական եւ բացասական լիցքավորված իոնների էլեկտրոստատիկ փոխազդեցության ձգողության հետեւանքով կուլոնյան ուժով կապված ահա այս տեսակի կապը անվանում են իոնական կապ այն քիմիական կապը որ առաջանում է դրական եւ բացասական լիցքավորված իոնների էլեկտրոստատիկ ձգողության հետեւանքով մետաղի եւ ոչ մետաղի ատոմների միջև կոչվում է իոնական կապ։ Այստեղ տերին է ասել նաև, որ հիմնականում այս կապը առաջանում է առաջին եւ երկրորդ խմբի գլխավոր ենթախմբի տարերի եւ վեցերորդ 7-րդ խմբի գլխավոր ենթախմբի տարերի ատոմների միջեւ։ Իոնական կապով միացությունները ունեն իոնական բյուրեղացանց։ Այսինքն, կերակրի աղի մոլեկուլի բյուրեղացանցը, երբ ես նկարեմ, մենք կտեսնենք, որ նրա հանգույցներում կան գնացեն մետաղի եւ ոչ մետաղի դրական եւ բացասական իոնները հանգույցներում կանգնած այս իոններով է պայմանավորված տվյալ նյութի առաջացածը բյուրեղավանդակի տեսակը որպես այդպիսին ահա ինչպես տեսնում եք հանգույցներում կանգնած են դրական եւ բացասական լիցքավորված իոնները Յ یونական միացությունները հագեցվածություն, ողորтвоցություն ճունեն, ավելի բարձր դասարաներում երեխաներ։ Դուք խորհությամբ ուսումնասիրեք, ի՞նչ են یونական կապ առաջացնող այս նյութերի այපිսի հիմնական հատկությունները։ Ուղাকী նրանք, ինչպես կերակրի աղի օրինակով, որը ամեն օր որ ձեր մայրիկը ճաշի եփելիս օկտագործում է, կերակրի աղի օրինակով PARSE դարձնենք, ձեզ համար այլ հասկանալի դառնա, որ ինքը ջրում շատ լավ լուծվող աղ է։ Հիմնականում իոնական կապով միացությունները լավ են լցում ջրում։ Իրանք ունեն համեմատաբար ծայր հալման երման ջերմաստիճան եւ իրենք շատ լավ են լցում ջրում։ Հիմնականում իոնական կապով միացությունները դրանք աղեր են, կարող են լինել նաեւ որոշ օքսիդներ, հիմքեր եւ այլն։ Իոնական կապով միացություններում շատ հետաքրի է ուսումնասիրել կոորդինացիոն կառուցվածքը, որը հետագայում ավելի բարձր դասընթերում ավելի բարձր դասընթացում կանցնենք, իսկ այսօր բավարարվենք իոնական կապի մասին այսքանով։ Հիմա խնդրում եմ ուշադր իր լսեք, թե հաջորդ կապ, կապերից մեկը, որով ատոմները կարող են իրար հետ կապվել, ներկայացնեն կովալենտային կապ հասկացությունը։ Ինչ է կովալենտային կապը։ Կապ, կապ որը գոյանում է A եւ B ատոմների միջեւ անթանուր էլեկտրոնային զույգի արկայության եթե a եւ b ատոմները յուրաքանչյուրը ունեն մեկական կենտ էլեկտրոն եւ նրանք կարողանում են զուգավորվել այսինքն առաջանալ այդ երկու ատոմների միջև գտնվող տարածության մեջ նրանք դառնում են այնպիսի էլեկտրոնային զույգեր որ կապին հաղորդեն երկկենտրոնայինություն եւ երկէլեկտրոնայինություն Երկքենտրոն երկէլեկտրոն կապ է։ Երկու էլեկտրոնից է կազմված, բոլորը դուշադիր նայեք, եւ երկու ատոմների առանքում է գտնում այդ ընդհանուր էլեկտրոնային զույգը։ Ընդհանուր էլեկտրոնային զույգը պատկանում է եւ առաջին ատոմին, եւ երկրորդ ատոմին։ Ահա տարածության այն կետերի բազմություն, այն տիրույթը, որտեղ գտնում է այդ էլեկտրոնային զույգը, կոչվում է կովալենտ կապի առաջացման տիրույթ։ Եթե A եւ B ատոմները նման են իրար իրենց էլեկտրաբացասականությամբ: Բայց այդ դեպքում առաջանում է ոչ բևերային կովալենտ կապ: Ապա խնդրում եմ ուշադիր, եթե A եւ A ատոմներն են միմյանց մի հետ կապ առաջացնում, այդ ընդհանուր էլեկտրոնային զույգի օկնությամբ կապը կոչվում է ոչ բևերային: Կովալենտ կապը կոչվում է ոչ բևերային: Իսկ եթե A եւ B ատոմները տարանուն են, կապը կոչվում է բևերային: Այսպեսով կովալենտ կապի այս երկու տեսակները, կովալենտ կապի այս երկու տեսակները շատ կարևոր են տեսության մեկնաբանման հետագա ընթացքի համար, եւ մեզ համար հասկանալի է, որ այս դեպքում դիտարկում ենք կատարելու եւ ձեր հիշողության մեջ ամրապնդել հետեւյալ հանգամանքը. կովալենտ կապը միշտ առաջանում են ոչ մետաղի ատոմների միջեւ։ Ատոմները ունեն մի առանձնահատկություն, մի հատկություն հատկանշական գիծ, որը կոչվում է էլեկտրաբացասականություն։ Դա հատկանիշ է ատոմին բնութագրող։ Էլեկտրաբացասականությունը դա կապ առաջացնող էլեկտրոնային զույգը դեպի իրեն ձգելու հատկությունն է։ Էլեկտրաբացասականությամբ ամենամեծ էլեկտրաբացասականություն ունի ֆտորի ատոմը մոտավորապես 4։ Իսկ միավոր համարվում է լիցիումի էլեկտրաբացասականությունը եւ նրա հետ համեմատվում են մնացած քիմիական տարերի էլեկտրաբացասականությունները։ Ինչով է սա կարևոր։ Եթե մենք գիտենք էլեկտրաբացասականությունը, մենք կարող ենք գողապարը ազմանալ, թե որ ատոմը ինչ վերաբերմունք ունի տվյալ էլեկտրոնային զույգի mass-ին եւ ինչպես է առաջանում կովալենտ կապը այդ ատոմների միջեւ։ Ես ուզում եմ այսօր ձեզ ներկայացնել նյութեր օրինակներ եւ իհարկե տնային աշխատանքում էլ հանձնարարական կտամ նյութեր, որոնք կարող են առաջացնել կապերի տեսակներ՝ կամ իոնական, կամ կովալենտ բնույթի։ Իսկ ինչ այդ բերենք մի քանի օրինակ կովալենտ կապերից։ Մենք գիտենք, որ ածխային միգամացությունները եւ դերքը կազմված են այս ամենաթեթև գազից, գազային ջրածնից։ Գազային ջրածին ամենաթեթև գազ լինելով Ֆորմ բանածեվից նկատ, նկատում ենք, որ նա կազմված է երկու միատի միատեսակ ատոմներից։ Յուրաքանչյուր ջրածնի ատոմ մարտակին շերտում ունի մեկ էլեկտրոն։ Նրանք զուգավորվում են միմյանց մի հետ, եւ այս զույգը կանգնում է հավասարապես նույն հեռավորության վրա երկու ջրածնի ատոմների միջուկների կենտրոնից։ Առաջացած այս կապին անվանում են ոչ բևերային կովալենտ կապ։ Որը modelVersion է կոչվում ոչ բևերային կովալենտ կապ։ Այն քիմիական կապը, որ առաջանում է նույնատիպ, նույն, նույն էբ-ը ունեցող, նույն էլեկտրաբացասականությունը ունեցող ատոմներից։ Իսկ եթե տվյալ պարագայում մենք փորձենք գրեն հանրահայտ եւ ծանոթ ժանգի մակրման համար շատ են օգտագործում ավտոմեքենա վերանորոգողները այս թթուն, այս կիսլատան Աղաթթու, դդու, աղաթթուն H քլոր գազի ջրային լուծույթն է։ Քլորաջրাসնական այս թթուն նրա փոքրիկ մոլեկուլը գոյանում է H-ի և քլորի ատոմների կենտ էլեկտրոնների զուգավորման շնորհիվ։ Ապա ուշադիր նայեք, քլորը արտաքին շերտում ունի 7 էլեկտրոն։ Այս 7 էլեկտրոնը կոչվում են քլորի վալենտային էլեկտրոններ, այսինքն էլեկտրոններ, որը հետագայում ավելի խորությամ քանցնեք, մասնակցելու են բոլոր քիմիական կապերի առաջացմանը։ Սակայն նրանցը նրանցից մեկը գերապատվություն ունի, կենտ էլեկտրոն ունի, եւ այդ կենտը զուգավորվում է ջրածնի կենտի հետ, առաջացնելով զույգ էլեկտրոն-էլեկտրոն, էլեկտրոնային ամ այն որը ընդհանուր է եւ ջրացնի համար եւ քլորի համար ջրացնի համար ստեղծված ագեցած երկյակ քլորի համար ագեցած ությակ ությակի օկտետի առաջացումը անկած է կովալենտային կապի առաջացման հիմնական սկզբունքներից ամենակարևորն ու առաջնայինն է այստեղ առաջացած H քլոր կովալենտ բևերային կապը որը այլ ձևով երբեմն գրում են հաճախ են գրում նաեւ այս տեսքով սլակ դեպի քլորը Այսինքն էլեկտրոնային զույգը տեղաշարժված է որոշակիորեն դեպի քլորը, որովհետև նրա Eb-ն ավելի մեծ է։ Եթե ջրածնի Eb-ն 2.2 է, ապա քլորի Eb-ն 3.16 է։ Եվ այս ձևով մենք տեսնում ենք, որ Eb-երի տարբերությունը, այսինքն էլեկտրաբացասականությունների տարբերությունը, ^{*} բերում է նրան, որ այստեղ մենք գործ ունենք կովալենտ բևերային կապի հետ։ Այս պիսով երեխաներ, կովալենտ կապի այս երկու տեսակները շատ հետաքրքրական են նրանով որ դուք տեսնում եք թե ինչպես կարելի է կապ առաջացնել միաթիպ Եվ տարատիպ տարբեր տեսակի ատոմների միջև եւ կովալենտ եւ իոնական կապերի աiz բացահայտումը մենes դեռեւս հետագա ուսումնասընթացում մենք ավելի խորությամ կանցնենք նաեւ կապի տեսակների հետ, կտեսնենք թե ինչպես են կապեր առաջացնում ատոմները եւ ինչպես է առաջանում կայուն համակարգ, կայուն մոլեկուլ տարբեր աղերի տեսակներ։ Քանի որ այսօր մենք ուսումնասիրեցինք Կովալենտ եւ իոնական կապի տարատեսակի տարատեսակների մասին հետաքրքրական կլիներ գոնե փորձով մեկ անգամ եւ ես դուք տեսնեիք, թե ինչպիսին են այդ նյութերը եւ լաբորատորիայում ի՞նչ հետաքրքիր փորձեր կարող ենք կատարել, օրինակ՝ մի այլ իոնական կապով միացության կալիումի յոդիդի հետ։ Դեռ 17-18-րդ դարերում բոլոր քիմիկոսները, որոնց անվանում էին ալխիմիկոսներ, փնտրում էին մինյուտ Ա, որին անվանեցին էլիքսիր։ Դա արխայական քար էր, որով փորձում էին նրանց ցանկացած նյութից ոսկի ստանալ։ Ահա այսօր եկեք այդ էլիքսիրը ստանանք, որի արդյունքում մենք կտեսնենք, որ ոսկու փայլուն դեղին գույն ունեցող նյութի առաջացումն ու անջատումը այն ժամանակ բոլոր քիմիկոսների աղջիկներ։ Եվ այս պիսով եկեք տեսնենք, թե ինչպես է փոխազդում կալիումի յոդիտը կապարի ցանկացած աղի հետ։ Կալիումի յոդիտ նյութ, որը իոնական կապով միացություն է, այսինքն նա առաջանում է կալիումի արտաքին շերտուն գտնվող 2881 կառուցվածքով, 19 միջուկի լիցքով եւ յոդի 30, ուրեմն 53 կարկային համարով։ Ահա Եվ մենք կտեսնենք, թե ինչպես է յոդի արտաքին շերտի մեկ էլեկտրոնը եւ կալիումի յոդիտի մեկ էլեկտրոնը պատճառ դառնում այս քիմիական կապի առաջացման, որի արդյունքում գոյանում է կալիումի յոդիտը։ Ահա փորձ կալիումի յոդիտի mass-ին։ Կալիումի յոդիտի մի քանի բյուրեղիկներ, ջրային լուծույթի միջոցով, նրանից պատրաստված ջրային լուծույթի միջոցով, ես ցանկանում եմ ձեզ ցույց adրել այս հետաքրքիր փորձը որի արդյունքում դուք կտեսնեք ինչպես է գոյանում այդ էլիքսիր կոչված նյութը, որը օգտագործել են բոլոր քիմիկոսները։ Թորատ ջուրը, կալիումի յոդիտի ջրային լուծույթի պատրաստման համար է օգտագործեցինք, եւ մենք կտեսնենք դեկապարիացետատի կտե հետ ինչպես է այն փոխազդում։ Արդյունքում մենք ստանալու ենք նյութ, որը ընդամեն իր արտաքին տեսքով է նման նրա առաջացած բյուրեղիկները այն նյութերին, որից ստանում էին ոսկի։ Ահա կապարի այս յոդիտ կոչված նյութը, այնքան գեղեցիկ է իր գුණավորումով, այնքան նման ոսկու արտաքին գու, գունային այգամային, որ նրա գոլորշացումից ստացված այդ բյուրեղիկները, որոնք ասեղնաձև են, շատ անգամ ալխիմիկոսները ուղղիորեն էին համեմատում եւ փորձում էին փող վաստակել եւ շատերին էին խապում։ Դա է պատճառը, որ ալխիմիկոսները անընդհատ հետապնդվում էին 17-18-րդ դարերում, սակայն ժամանակակից քիմիան, ապացուցելով նրանց այդ ֆանտազիաների սինությունը, դատարկամտությունը, որտեղ որ, որ, որի արդյունքում նրանք ուղակի իրենց փորձանոթերով լի ամանները հեղուկներով Փախչում էին Եվրոպա գրկած որเพզի փրկեն իրենց էլիքսիրը։ Ահա այդ մարմաջով հարստանալու մարմաժներ նրանց աշխարհով մեքսըប្រում։ Այս պիսով մենք բացահայտում ենք ալխիմիկոսների այդ խափեությունը։ Կալիումի յոդիտի եւ կապարիացետատի արդյունքում ստացանք կապարի յոդիտ, իր գույնով նման ոսկուն, գոլորշացման արդյունքում բյուրեղիկները շատ նման են ոսկուն։ Ահա երեխաներ, նյութերից մեկը, որը իոնական բյուրեղացանցով կալիումի յոդիտը դրսևորեց այսպիսի գեղեցիկ հատկություն։ Այս պիսով երեխանել, աշադիր հետևեցիք քիմիական կապի տարատեսակների ուսումնասիրությանը, հետագայում մյուս դասերի ընթացքում մենք խորացնենք այս կապերի ըտեսությունը։ Շնորհակալ եմ, առողջ եղեք եւ միշտ աշադիր։ Գիտությունը ձեր կյանքի ճիշտ ուղին է ցույց տալիս ստեացյուններ։ Բաղջուն սիրելի աշակերտներ, ինչու՞ չէ նաև ծնողներ, այսօր խոսելու են գերթեվեցության կանոնների մասին։ Առաջին դասում փորձեմ ներկայացնել հենց այդ օդների անցման կանոնները, որը շատ կարևոր է հենց մեր աշակերտների համար, քանի որ բոլոր մեր աշակերտները հիմնականում հանդիսանում են որպես հետյոտ, եւ պետք է իմանան առաջնային իրենց բարտականությունները մենք գիտենք, որ մեր քաղաքում փողոցները հիմնականում կահավորված են թե արկակավորվող հաշմելուկներով, թե ոչ, այսինքն հետյոտնային անձանցերով կահավորվող, կահավորվող հետյոտնային անձները դրանք այն անձանցերն են հետյոտնային, որտեղ որ կա լրացուցիչ լուսացույց, որը ցույց է տալի, թե լուսացույցի որ գույնի ազդանշանի ազդեցության տակ, պետքա հետյոտնը անցնի ճանապարհը դրանք կարող ենք ցույց տալ, հա, թե բոլորը սկինենք որ կարմիրի դեպքում պետքա կան գ առնենք, ասենք կանաչին, որը պիսի կարողանանք անվտանգ անցնել խաշմելու կ։ Բայց քանի որ մեր երթեվեկությունը ահա որ վիճակում է գտնվում եւ մեր վարորդների մեջ շատ կան անկարգ վարորդներ, ցանկացած բարակայում խորտ է տրվում, որ մեր հետոտները պահպանեն զգուշություն եւ տեսնեն, որ անկախ դրանից իրենց համար թույլատրվել է ազդանշանը թե ոչ, որ տրանսպորտային միջոցը զիջում է իրենց ճանապարհը։ Եվ կա չկարգավորվող հետյոտնային անցում, հա, դրանք այն անցումներն են, որտեղ որ չկա լրացուցիչ լուսացույց, ը՝ տվյալ դեպքում հետյոտներն ունեն իրենց բարտականությունները։ Այն է, եթե հետը փորձում է անցնել տվյալ հատվածով, որտեղ որ լրացուցիչ լուսացից, լուսացույցով չի կարգավորված, նա պետք է համոզված լինի, որ իրեն վարորդը նկատել է եւ ճանապարհը զիջել է։ Նաեւ կարող է լինել այնպեսի իրավիճակ, եթե այդ նույն օրինակի համար փորձի անցնի այս հատվածով եւ առաջի մեքենան իրեն ճանապարհը զիջի, հնարավորություն կա, որտիսի երկրորդ մեքենան չնկատի այս հատվածը, որ հետյոտն է անցնում եւ վրայեր տեղի ունենա դրա համար մեր հետօքները պետք է նաև այդ զգուշությունը պահպանեն եւ անկախ դրանից ինչ իրավիճակ աստեղծում հնարավոր է զգուշ պետք ալնեն եւ զգոն եւ համոզված լինեն որ ճանապարը իրեն զիջում են եւ նոր մուտ գործեն հետյոտնային անցումը ինչու եմ ես հստակ նշում որտեվ այսօրվա իրավիճակում ոչ բոլորն են տեղյակ հա որ չկարգավորող հաշմերուկներում հետյոտը նաև ունի պարտականություններ եւ զեբրաները տեսնելով հայրենեzով ասած, գլուխները կախ, հեռախոսները ականջին, հա, փորձում են անցնել խաշմերուկը։ Եվ դրա համար հիշեք, որ դուք այտեղ ավելի շատ partecipացիաներ ունեք, քան վարորդները։ ցանկանայի նաև նշեմ, որ մեր հետյոտները, եթե կարքովված խաշմերուկներում ը <դդ> մոտ կան գործականաց լուսի ազդանշանների տակ, բայց չեն հասցրել ավարտել, հա,ստեղ մինչև վերջ ենք նշել էս գծերը հետյոտների անցման այս հատման վայրում կա անվտանգության կղզյակներ, հա, դրանք սրանք են անվտանգության կղզյակները։ Եթե հետյոտը չի հասցնում ազատել խաչմերուկը եւ լուսացույցը փոխվում է, այն պետքա իր կանգնելով անվտանգության կղզյակներium, հա, ճանապարհ զիջի տրանսպորտային միջոցներին։ Մենք գիտենք, որ հետյոտները պետք է իրենց ճանապարհը անցնեն մայթերով կամ կողնակներով կամ առանձին արահետներով, հա՞ն։ Մայթերը դրանք առանձին կահավորված հատվածներ են, որոնք երթևեկության մասից, հա՞, առանձնացված են։ Եվ հետյոտների արահայտները նույնպես երթևեկության մասին առանձնացված են, իսկ կողնակները գտնվում են երթևեկության մասի վրա, հա՞, կարելի ասել այստեղ եթե կա են սպիտակ գծերը, ճիշտა սպիտակ մարկերով չենք կարող գծենք այս հատվածներն են, որտեղ որ բացակայում են մայթերը, այդ հատյոտները կարող են նաև այս կողնակներով անցնել, հա, բայց ըստեղ հետյոտները պետք է իրականացեն այլ գործառույթ, այսինքն, եթե մայթերով չեն անցնում հետյոտները, այլ կողնակով են քայլում, ապա այդ ժամանակ պետք է երթևեկության հակառակ ուղությամ քայլեն, որպեսզի իրենց դիմաց տեսնեն տրանսպորտային միջոցները եւ հսապեն հայերտներից ճանապարհային երթևեկության մեջ կան նաև մի շարք այլ կանոններ, օրինակ՝ համար շարացուններ, հա, որտեղ որ երեխաներին, հա, որոշակի ճանապարհ անցնելու կամ չարխով գնալու ժամանակ այնտեղ շարացունները անցնելիս պետքա հնարունից կողնակներով անցնելիս իրենց արխիվի մասը եւ հետեւի մասը ուղեկցեն ճափահաս, հա, մեծ տարիքով անձինք, ովքեր որ իրենց ձերքին պետքա ունենան կարմիր գույնի դրոշակներ, որը ցույց կտա վարորդներին, որ այդտեղ երեխաների խումբը անցնում։ Այդ ժամանակ նաև պետքա հետևենք, որ խմբերի քանակը չպետքա մեծ լինի։ Ամեն խումբ պետքա սահմանված քանակի անձանցով լինի։ Երթեւական կանոններով այդ անձանց քանակը 4-ից ոչ ավել է, որովհետև լրացուցիչ ռիսկերից խուսափեն մեր քաղաքացիները։ Մենք գիտենք, որ կան ճանապարհային միշարք հատվածներ, որտեղ բացակայում են թե կարգավորվող հետյոտնային անցումները, թե չկարգավորվող հետյոտնային անցումները, տվյալ հատվում ճանապարհը անցնելիս հետյոտները նախ պետքա համոզվեն, որ երկողմանի հերրավորությունը տեսանելի է, այսինքն ամբողջությամ ճանապարհը իրենց համար տեսանելի է երթևեկության ցանցած ուղությամբ, եւ ճանապարհը ավելի քան անվտանգ է իրենց ը ճանապարհ անցնելու համար այսինքն պետքա միջին հերավորությունը ամեն դեպքում տեսանելի լինի 150-ից 200 մետր, հա թե այս հատվածից թե այս հատվածից հակառակ ուղությամբ որբիսի հետյոտը տեսնելով որ ճանապարհը ամբողջությամ բազաթա նոր փորձի անցնի ճանապարհը տվյալ ժամանակ հետյոտները պետքա ճանապարհը անցնեմ ոչ թե այս ծևով, հա կամ չգիտեմ սենց, այլ հնարオーինս ուղիղ պետքա հատեն ճանապարհը որպեսի ավելի արագ անցնեմ ճանապարը եւ լրացուցիչ վարեհքների եւ այլ մտանգների արջև չկանգնեն եւ հաղորդներին չդնեն այլ խնդիրների արջև։ Թ, Շատ կարեւոր է, որ մեր մոտ հետյոտները ճանապարը անցնելիս, քանի որ դա նոր, հա, իհայտեկած հանգամանք է, նաուշնիկներով ինչ որ երաժուն լսելով կամ, չգիտեմ, հեռախոսով խոսալով չփորձեն մուտ դուրս չկարգավորվող խաչմերուկներ որտեպ նա ավելի շատ իրանց գոնությունն է թույլացնում եւ կարող է ուրախadir չլինելու կամ շեղվել իրանց ուշադրությունից շեղելով իրանց ուշադրություններից վրայերթի պատճառ դառնալ եւ ավելի շատ մեծ խնդիրներ առաջ կկանգնեն մենք պետք է հասկանանք մի բարձ հանգամանք որ վրայերթի դեպքում հա բթարի դեպքում ավելի շատ դժուղելույթ է հետնյութեն կամ տվյալ տրանսպորտային միջոցով երթեկող վարորդը ու Ավելի շատ զգոն պետք է լինեն այս բարակայում մեր հետյոտները փորձելով փողոցները հատել անվտանգ։ Նշեմ նաև, որ մեր հետյոտները բացի ճանապարհ անցնելուց նաև քաղաքային տրանսպորտով են շատ օգտվում եւ օգտվում են կանգարներից։ Այդտեղ եւս ունեմ պարտակալություններ օրինակի համար գծեմ կանգարի, հա մոտավոր պատկերը։ Սա այն կանգարներն են, որտեղ կա առանձնացված տարածք կանգար եւ կայանման համար քաղաքային տրանսպորտի եւ այստեղ նաեւ կակահավորված հետյոտների սпас սպաս, спасаարկման համար առանձին տարածք, հա, իրենց կանգարով, նստատեղերով, տվյալ դեպքում հետյոտները իրամուկ չունեն քաղաքային տրանսպորտին սпасել երթևեկելի mass-ի վրա։ Հա, իրանք պետք է սпасեն կանգարներում առանձնացված տարածքներում։ Եվ մտիքանան քաղաքային տրանսպորտին միայն այն դեպքում, երբ որ քաղաքային տրանսպորտը ամբողջությամ կանգար կամ կայանում կիրականացնի տվյալ հատվածում։ Նաև կարող են լինել այնպիսի հատվածներ, որտեղ առանձնացված տարածներ չկա, եւ նախատեսված կանգարի կետեր կան։ Այս պարագայում, եթե չկա առանձնացված նայվ մայթեր, հա՞մ հետյոտը պետքա երթևեկելի մասից հնարունից հա հեռու գտնվի եւ քաղաքային տրանսպորտի կանգարանում կատարելուց դերչացնելուց հետո նոր պետքա հետյոտները մոտիկանան քաղաքային տրանսպորտին։ Այս պարագայում բացատ կուզենայի նշել, որ քաղաքային տրանսպորտի կանգարանում կատարելուց հետո հետյոտների իջնելուց փողոցը չպետքա փորցեն հատեն քաղաքային տրանսպորտի եթե երթևեկությունը այս օգությամբ հ դիմացի հատվածով եւ հնարավորն է պետք է հետո də փորձի ճանապարհը անցնի, եթե կա համապատասխան, հա, անցուղի, քաղաքային տրանսպորտի եւ ցանկացած այլ տրանսպորտի հետեւի մասով, քանի որ դիմացից անցնելուց իր համար տեսանելի չլինի այստեղի ծերթեկող տրանսպորտային միջոցը եւ տրանսպորտային միջոցի վարորդին եւս տեսանելի չլինում՝ տվյալ հատվածով անցնող հետնյոթին հետյոտները բացի քաղաքային տրանսպորտից նաև երթևեկում են այլ տրանսպորտային միջոցով եւ տրանսպորտային միջոցից դուրս գալիս նրանք հիմնականում պետքա դուսկան մեքենայի աչմասից եւ դուսկան դեպի դեպի մայթ կամ երթևեկելի մասի այդ կողնակային այդ հատվածը որտեղ երթևեկություն չկա հետյոտը իրավունք ունի մեքենայից դուսկալ միայն այն, -այն դեպքում երբ որ տրանսպորտային միջոցը ամբողջությամ կանգար եւ կանոմա կատարել Եվ այն դեպքերում, երբ որ հնարավորություն չկա աճմասից, հա, երթևեկության հակառակ մասից դուս գալու, հետոտը իրամունք ունի, նայե մեքենայից դուս կա ցախ մասից, համոզված լինելով, որ խոչընդոտ կամ վտարային իրադորություն չի առաջացնի, այսինքն միայն այն, այն դեպքում, երբ որ երթևեկելի մասով տրանսպորտային միջոց չի երթևեկում։ Շնորհակալություն ուշադրության համար։ Կարծում եմ այս դասը ձեր համար շատ հետաքրքիր եղավ։ Առողջություն եմ ցանկանում, լավ եղեք։ Հարգարժան հայրենակիցներ, սիրելի ցնողներ, սիրելի աշակերտներ, հատկապես տարական դպրոցի առաջին դասարանի աշակերտերին եմ ուզում խոսքս։ Այսօր մենք փորձելու ենք հերավար ուսուցում կազմակերպել ֆիզկուլտուրայ առարկայից և կարևորել ֆիզկուլտուրայի առարկայի դերն ու նշանակությունը առհասարակ ձեր կյանքում հատկապես տեսական գիտելիքների ըմբռնման առումով իսկ ոչ միայն այս լի ծնողներ թույլ տwiek առաջիկա ռոպեների ընթացքում կարժնախադավությամ զևակերպել միտք, որը հնարավորություն կտա բոլորիս հասկանան, որ ֆիզիկական կուլտուրան առհասարակ պետք է դիտարկել ոչ թե ֆիզիկական վարժություններ, շարժական ընտունակություններ, մշակող առարկա, այլ առարկա, որն ուղղված է ֆիզիկական որն ուղղված է սովորողների մոտ ձևավորող գի գրագետ վերաբերմունք սեփական անձի, մարմնի նկատմամբ, որը նպաստում է բարուական հัดկանիչների դասիրակմանը, ինչպես նաև առողջության ամրապնդման առհաշեցությունը սելի աշակերտներ։ Ես Փորձում եմ ցույց տալ, որ ֆիզիկական կulturան առհասարակ դուք պետք է դիտարկեք, նաև առរկա, որի ընթացքում պետք է ստանաք տեսական գիտելիքներ, որտեղ քչափազանս կարևորվում են ձեր մտավոր աշխատանքը, որովհետև առանց տեսական գիտելիքների թերևս մեր օրերում

միշտ պես հիշեք, որ դերևս նախնադարից, երբ որ մարտիկ ապրում էին կարանձավներում, տողմերով, ցեղանխմբերով շատ են կարևորել առհասարակ ֆիզիկական կultուրայի դերն ու նշանակությունը, որով հետև իրենց գլխավոր նպատակայի ընթացքում ղեղել է որsortություն անելը, աշխատանքն է համարվել որsortությունը այդ ընթացքում մարդկանց կանքում եւ նրանք փորձել են որsortության ընթացքում ձևավորել շարժողական ինտոնակություններ, որ ճարպկություն, ճկունություն, դիմացկունություն, հավասարակշռություն, արագաշարժություն եւ այլն, որոնք համարվել են նախնադարյան մարդու մոտ շարժողական ինտոնակություններ այսինքն այս մտքով մենք սելիաշակերտներ փորձում ենք ցույց տալ թե ինչքան կարևոր է եղել դերևս նախնադարում ֆիզիկական կulturայի դերն ու նշանակությունը իրենց կյանքում առօրյայում առհասարակ Եմ մշտապես ես ցեզ ընտրելու եմ, որ հիշեք ֆիզիկական կultուրայով զբաղվելիս դուք Ձեր հասակակիցներից տարբերվելու եք նրանով, որ եթե նրանք չեն զբաղվում Ձեր հասակով, Ձեր քաշով, Ձեր ուժով, առհասարակ Ձեր կեցվածքով, գեղեցիկ քայլվածքով եւ այլն։ Եվ ուզում եմ հասկանալ, որ ֆիզիկական կultուրան ունակ է մշակելու ճկունություն, դիմացկունություն, շարժողական բոլոր ընդունակությունները, ճարկություն, և ց, դա հանդիսանալու է ձեր կողմ գլխավոր հաջողություններին հասնելու ց, գլխավոր ց, միտումը Եվ Պարտադիր ես ուզում եմ նաև դուք դիտարկեք այն փաստը,seriali աշակերտներ, հիշեք այն, որ ֆիզիկական վարժություններով պարապմունքները տարիքային հակացություններ առհասարակ ունեն։ Եթե ասենք օրինակ բժիշկները չեն արկելել ձեր ծնողների, ձեր տատիկ-պապիկներին ֆիզիկական կուլտուրայով զբաղվել, դուք Պարտադիր նրանց պետք է ողորթեք, որ տարիքային հակացություն չկա եւ հնարավոր է ֆիզիկական կուլտուրայով, ֆիզիկական վարժություններով զբաղվել ցանկացած տարիքում, նորից էм շշտում, եթե բժշկի կողմից չկա հակացություն։ Ֆիզիկական կուլտուրայով, ֆիզիկական վարժություններով կանոնավոր զբաղվողներն ունեն ֆիզիկական զարգացման անհամեմատ ավելի լավ ցուցանիշներ, ասենք օրինակ քաշը, հասակը, կրծքավանդակի շրջագիծը, ձերքի ուժը եւ այլն։ Սելի աշակերտներ և Ձեր առողյայում պարտադիր կերպով պետք է մեզ Ձերև նշանակություն հատկացնեք Ձեր անձնական հիգենային, այսինքն ֆիզիկական վարժություններ կատարելիս, ես Ձեզ խնդրելու եմ, որ այդ ընթացքում անպայման ունենanak մարզական հագուստ, պարտադիր կերպով, մարզական կոշիկներ, պետք է լինեն հարմարավետ եւ հագուստ եւ կոշիկները պետք է լինեն շնչող եւ թեթեվ, այսինքն պետք է նրանք Ձեզ ոչ թե դե� առհասարակ ու տանեն այն մտքին հարմար են թե հարմար չեն ֆիզիկական վարժություններով զբ, զբաղվելու, այլ առհասարակ ոչ այնքան հังից լինեն, այնքան հարմարավետ լինեն ձեզ համար, որ ֆիզիկական կուլտուրայի դասը առհասարակ ձեզ համար առողջության ամրապնդման գլխավոր գրավականներից մեկը լինի։ Կարևոր է ունենալ նաև անձնական օճառ եւ սրփիչ սիրելի աշակերտներ մշտապես հիշեք, որ ֆիզիկական վարժություններով զբաղվելուց առհասարակ շարժական ընդունակություններ մշակելու հետո ապա դուք պետք է հետևեք ձեր անձնական հիգենային օճառ ունենակ առանձին եւ առանձին սրփիչ օգտագործեք։ Շափազանց կարևոր է հիգենայի պահպանման համար ձեր առօրյայում մարզասրահը այսինքն պետք է մարզասրահը դուք ուրشادիր լինեք, որ մակուր լինի, թարմ օթով հագեցած լինի, որովհետև ապարտադիր կերpով դուք արդեն ոչ այս պետք է տեղյակ լինեիք, որ թարմությունը առհասարակ ցիտվացի ն կարող է չափազանց կարևոր արժեք հանդիսանալ ձեր առօրյայում ֆիզիկական կուլտուրան առավել լավ յուրացնելու համար այսինքն անձնական հիգենայի նորմերի կատարումը ոգնում է ոչ միայն ձեր հիվանդությունների կանխարգելմանը կան առողջության պահպանմանը այլև ձեր աշխատունակության բարձրացմանը բերենք ասենք օրինակ կարջ ֆիզիկական կուլտուրայով եթե զբաղվել եք առօրյայում առհասարակ արագության մարմնամարզությամբ կամ ասենք դասերի ընթացքում ֆիզկուլտուրայի ժամանակ պարտադիր կերպով դուք ուշադրություն դարձրեք ես ձեզ խնդրում եմ որ հասկանաք ֆիզկուլտուրան այն առարկան է որը ձեզ օգնելու է ձեր աշխատունակությունը ավելի բարձրացնել օրվա ռեժիմն է ճაფազանց կարևոր ցելի աշակերտներ ձեր առողջությամ առողջության համար մեզ նշանակություն ունեն նաև կազմակերպված օրվա ճիշտ ռեժիմը, որիդակ պետք է հաշկանանք յուրաքանչյուր օրվա ընթացքում ձեր կողմից իրականացվող միջոցառումները, օրինակ առողջ լինելու համար, ֆիզիկապես ուժեղ լինելու համար, պարտադիր պետք է ճիշտ սնունդ ստանալ օրվա ընդཐաշքում եւ մեծ չափաճարային պետք է հաստատենք այն մտքին որ պարտադիր կերպով քունը պետք է գեղեցիկ ձևով կազմակերպվեր ձեր առորիայում սնունդ ընդունելու կանոնները փորձենք հա միասին յուրացնել Որ մեն սնունդ ընդունում ենք որոշակի կայուն ժամերի, այսինքն ես ձեզ խնդրելու եմ, որ մայրիկներին ծնողներին ուրախadir լսեք եւ տվյալ պարագայում պարտադիր ձեւով ընתարգեք նրանց այդ հարցում, որովհետեւ շատ կարեւոր է ձեր օրվա ճափաբաժնում ճիշտ ժամանակին սնվելը, այսինքն դուք պետք է ի տարբեր ժամերի չսնվեք առհասարակ, դուք պետք է ունենաք ֆիքսված ժամեր, որի ընթացքում տարբեր օրերում դուք պետք է ստանաք սնունդը։ Ապարտադիր հիշում ենք, որ մի անգամից մեծ քանակությամբ սնունդ չպետք է ընդունել։ Սնունդը ընդունում ենք օրական 4 4 անգամ։ Ընթրիկը պետք է օգտագործել, ընթրիկին պետք է օգտագործել այնպիսի սնունդ, որը պարտադիր հեշտությամբ պիտի յորացվի, որովհետև այն Ջամականակը, որը որ արդեն մնացել է ձեր օրվա ճապաбаժնում, վերջանում է եւ օրգանիզմին, այսպես ասած, չպետք է ծանրաբեռնեք ձեր ավելորդ սնունդով։ Այսինքն պետք է կարևորեք սպիտակուցների դերը եւ նշանակությունը՝ տվյալ պարագայում, որբիսի ձեր օրգանիզմը գիշերվա ընթացքում վերականգնվի։ Կունը ճապահանց կարևոր է ձեր ցանկում սերելի աշակերտներ, որբես օրգանիզմի բնական ֆիզիոլոգիական վիճակ։ Պարտադիր պետք է հիշեք, որ առողջության եւ աշխատունակության կարեւորագույն պայմաններից մեկն է։ Այն արժունավետ առողջարար կլինի այն դեպքում, երբ ձեր սննյակը օթափողեք առհասարակ եւ պարտադիր պետք է հետեւեք, որ դա լինի քնից առաջ գոնե, որովհետեւ թթվածինը, որը հիզոր ու է կատարել մեր օրգանիզմ այնպիսի մեծ ծեր եւ նշանակություն ֆիզիկական կուլտուրան կատարելու շարժական ունտունակությունները մշակելուց հետո Պարտադիր կերպով քնից առաջ մենք պետք է ստանանք թթվածնի մեծ ճափաբաժին, որտիսի հաջորդ օրը սկսենք բարձր տրամաբանությամբ եւ ակտիվությամբ ճափազանց կարեւոր է անվտանգության կանոնների պահպանումը ֆիզիկական կultուրայի դասերի ընթացքում, որովհետեւ ֆիզիկական վարժություններով զբաղվելիս չի բացառվում, որ այդ ընթացքում դուք կարող եք ստանալ վնասվածքներ, որոնք կարող են շատ լուրջ հետևանք թողնել ձեր առողջության վրա։ Եվ ուրեմն, որปիսի խոսապենք նմանատիպ դեպքերից, ես փորձելու եմ այսօր ձեզ ցույց տալ, թե ինչքան է կարևոր, որ դուք ֆիզիկական կուլտուրայի դասերին առհասարակ ճափազանց ուշադիր լինեք վնասվածքերից խուսափելու համար։ Թվարկենք մի քանի կետեր, որտեղ դուք պետք է ձեր ուշադրությունը առավել սեվերեք այդ կետերի վրա, եւ խոսապենք վնասվածքերից առհասարակ Պարտադիր պետք է պահպանենք մի շարք կանոններ, որոնք կոգնեն վնասվածքերից առհասարակ, վնասվածքերը շրջանցել առհասարակ։ Պարտադիր պահպանում ենք ուսուսման հիմնական կանոնները, այսինքն՝ պարտադիր կերպով ես ցուցում եք ձեր ֆիզիկական կulturայի ուսուսչին, թե առհասարակ ինչպես է մատուցում նյութը եւ փորձում եք ձեր կողմից որոշակի տարերջ չავելացնեք, որը պիսի խուսափենք ակնկալվող վնասվածքներից։ Ուշադրություն են դարձնում պարտադիր կերպով մարզահակոստին, այսինքն՝ ձեր մարզահակոստը հակոստը պետք է հարմարավետ լինի, ձեր կոշիկները մարզական պետք է ձեզ շատ հարմար լինեն, որpիսի վնասվածքներ եւս թույլ չտանք։ Կատարել ֆիզիկական վարժություններ, որոնք ձեր ուժերից առհասարակ ավերչեն։ Երբեմն ես ինքս նկատել եմ, որ աշակերտների շրջանում լինում են ոմանք մենից թվում է թե ֆիզիկական վարժությունը մատուցվող այնքան հեշտ է, այնքան մաչելի է, որ իրենք կարող են միանգամից կատարել։ Սելի աշակերտներ, ես ձեզ խնդրում եմ, որ նմանատիպ դեպքերում չափազանց աշուադի լինեք դուք Ձեր հանդեպ, որովհետև այն միտումը, որը որ կարող է առաջանալ սխալ ֆիզիկական վարժություններ կատարելուց հետո, կարող են չափազանց ցաներ հետևանքներ առաջացնել Ձեր առողջության վրա։ Մարզագույտը պետք է ապարտಾದի ձևով ստուգվի այսինքն միջ դասը սկսելը թեկուզ եւ ձեր ընկերների ուղեկցությամբ օգնությամբ կարող ուղեք է տեսնել մարզագույքը ներքնակները առհասարակ աստիճանները, պարանները իրենց տեղում են արկին են, ինչպես եւ ձեր ֆիզիկական կուլտուրայ ուսուցիչն է սովորեցրել, ոչ այդ եւ արդեն նոր սկսեք զբաղվել ֆիզկուլտուրայով, ճիշտ դասավորել օկտագորձվող բոլոր առարկաները, այսինքն Այդին պետք է լինի առարկաները տեղադրելը ֆիզիկական կուլտուրային առնչվող, որովհետև այն առարկաները, որոնք դասի ընթացքում օգտագործվում են ֆիզիկական վարժություններ կատարելիս, շարժական ինտոնակություններ մշակելիս, կարող են ճაფազանց լուրջ հետևանքներ առաջացնել ձեր առողջության վրա, եթե դուք չկարողանաք ճիշտ տեղում դասավորել այդ առարկաները։ Սիրելիներս, ես ճაფազանց կարևոր միքի եմ գալիս, որ այդքը վնասվածքներից խուսափել հատկապես այն դեպքում երբ որ պահպանվի արդարացի խաղի կանոնները եւ ես ձեզ խնդրելու եմ որպես ավակ ընկեր մշտապես հիշեք առհասարակ մարզական որոշակի գործունեություն կատարելու ընթացքում միշտ հիշեք որ պետք է պահեք մարզական աշխարում արդարացի խաղի կանոնները դասերի ընթացքում դա կլինի բաքերում խաղալու ընթացքում կլինի, որովհետև ես ձեզ խնդրում եմ երբեք չմոռանաք, որ ձեր ուժերի հաղթանակների առաջին գնահատողները միշտ լինելույ են, ձեր շրջապատողներն են, ընկերներն են լինելու, ընտանիքի անդամներն են լինելու, marzishnern են լինելու եւ առհասարակ նրանք, ովքեր որ շրջապատում են ձեզ։ Դասերի ընթացքում պետք է վարժություններ կատարելիս չհերազանցեք ձեր կարողություններն ու հնարավորությունները, քանի որ կարող եք ստանալ բավականին բարձր վնասվածքներ, որի պատճառով հնարավոր է սպորտում առհասարակ մեծ հաջողությունների չհասնել, իսկ տվյալ նախադասությունից հետո ես փորձեմ առithից օգտվել եւ նշել այն միտքը Գերագույն հաճույքով, որ որոշակի տարիներ հետո Ձեզանից գցե եւ ոմանք միջազգային ասպարեզո մարզական ինչու՞ չէ օլիմպիական խաղերում, եվրոպայի աշխարհի մրցանակակիրներ դառնակ Եվ Հայաստանի պատիվը բարձր պահեք սիրելիներս։ Եվ վերջում ցույց տվեք շնորհակալ լինել ձեզ, սիրելի առաջի դասարանցիներ, որ դուք ֆիզիկական կուլտուրա, ֆիզկուլտուրա առរկան կարևորում եք ձեր կյանքում, որ պատրաստ եք ֆիզիկական վարժություններով, շարժական ընդունակությունների մշակոմամբ, ձեր կյանքը ավելի գեղեցիկ դարձնեք եւ նպաստեք մեր վաղվա գեղեցիկ օրվա կերտմանը։ Շնորհակալ եմ։ Thank you